Հայաստանի աշխատանքային իրավունքների պաշտպանության գրասենյակը աշխատող աղքատներն են, որ անվճար պաշտպանում է ոչ վճարունակ աշխատողների իրավունքները, ամենայն հավանականությամբ կփակվի, ահազանգում է ընդդիմադիր պատգամավորը։ Մի քանի 100 քաղաքացիների աշխատանքային իրավունքները վերականգնվել են, 100 միլիոնից ավել միայն աշխատավարձ է վերադարձվել։ Աշխատանքային իրավունքների պաշտպանության գրասենյակի հավանական լուծարման պատճառը Թադևոս Ավետիսյանի պնդմամբ հարկային օրենսգրքի նոր փոփոխություններն են լինելու։ Կառավարությունն առաջարկում է մասնագիտական ծառայությունների դեպքում մերժել շրջանառության հարկը։ Թող ավելացված արժեքի հարկ վճարեն նաև խորհրդատուները, փաստաբանները, նոտարները, հաշվապահները, շինարարները, վարձակալությամբ գույք տվողները, ճարտարապետական և ճարտարագիտական, տեխնիկական փորձարկումներ և վերլուծություններ իրականացնողները, գովազդողները, շուկայի իրավիճակի հետազոտություն կատարողները, ժամանակավոր աշխատուժով ապահովող տնտեսվարողները։ Մի խոսքով, շուրջ 12.800 տնտեսվարողի մասին է։ Ֆինանսների փոխնախարարն ասում է, հանուն արդարության են այս փոփոխությունն անում։ Նրա վերադասը ֆինանսների նախարարը հայտարարել է, անհավասարություն է, երբ ուսուցիչը վճարում է 20% եկամտահարկ, իսկ անհատ ձեռներեցը 5% շրջարկ։ Պողոսյանի վերադասի վերադասը, վարչապետը դեռ թրաշով օրերին է ապապետական անվանել հարկային օրենսգիրքը, թե շրջարկը դեֆորմացնում է տնտեսությունը, տնտեսվարողները հենց թրջելու պահին միացնում են արգելակները, տեղավորվում այդ հարկատեսակի ստվերում, շրջանցում ավելացված արժեքի հարկը, և ուրեմն պետք է փուլ առ փուլ հրաժարվենք շրջանառության հարկից։ Տախ մեջբերեմ վարչապետի խոսքը այս ամբյոնից անցյալ շաբաթ, մեջբերում եմ այն հարկային օրենսգիրքը, որ ունենք, ապապետական է, իմ փաստարկն այն է, որ մեր հարկային օրենսգիրքը չի խրախուսում զարգացումը, չի խրախուսում ավելի շատ փող աշխատելը։ Փաշինյանի նախկին օգնականը 100%-ով համաձայն է վարչապետի հետ։ Յուղում հետո դաղում է, ապապետական հարկային օրենսգիրքը պետական դարձնելու համար կառավարությունը սխալ ճանապարհ է ընտրել։ Հարկային օրենսգիրքի այս փոփոխություններով առաջարկվում է հարկերը բարձրացնել 6 անգամ, գործող 5% հարկի փոխարեն սահմանել 31% հարկ։ Ես պարզ իրավիճակներ եմ նկարագրում։ Միևնույն գործունեությունը հարկման արտոնյալ համակարգերում իրականացնելու դեպքում, մի դեպքում հարկ չկա, մի դեպքում կա 5% հարկ, մեկ այլ դեպքում կա 30% հարկ, դուք ասեք, ես չէ, որտեղ է այստեղ արդարությունը։ Չեն համոզի ֆինանսների փոխնախարարին, որ մասնագիտական ծառայություններ մատուցողներին շրջանառության հարկից ավելացված արժեքի հարկի դաշտ բերելով ստվերն են մեծացնում, ծառայությունների գները բարձրացնում։ Ամենա հորիզոնական եւ ուղայաց արտարություն ապահովող համակարգը տնտեսագիտության մեջ ոսկե կանոնով պրոգրեսիվ հարկման համակարգն է։ Բա դուք որ այդ համակարգը վերացնում եք, հիմա եկել եք այստեղ հարկային հարկման համակարգի արտարությունից եք խոսում, եւ ընդ որում ձևախեղվածը ներկայացնում այդ ամենը, հարց է առաջանում, իսկ հասարակության, վճարունակության գնահատման տեսակետից արդար համակարգը բա ուր մնաց։ Հայաստանի գործադիրը հաշվարկել է, հարկային օրենսգիրքը փոխելով բյուջե լրացուցիչ փողեր են լցնելու միլիարդներ։ Ինչքան փող է ձեր ուզածը, 132 միլիարդ, տիկին աննա մի հատ ճաշուտի 132 միլիարդ կհավաքվի։ Հարկային փոփոխություններին ընդդիմացողները կառավարությանը հորդորում են գոնե անկեղծ լինել, ասել, փոփոխություններով նախ եւ առաջ ուզում են պատժել փաստաբաններին։ Այսպես հա փորձում է հակադրվել ձեզ իրավական դաշտում, հետո օպտիմալացումը մտցնել բիզնես աշխարհ, փակել փոքրումիջին բիզնեսը, խոշորացնել, քանի որ խոշորին վերահսկելը հեշտ է։ Կառավարության ընդունված ՓՄԾ զարգացման ռազմավարությունը էլ եմ կրկնում, չեմ ասում, լավն էր այդ ռազմավարությունը, վատն էր, մենք չենք կատարում։ Եվ ինչու է իշխանությունը նախաձեռնում այսպիսի լսումներ, եթե դժգոհություններին ականջ չի դնելու։ Հələ բոլշևիկները կոլեգիալ կառավարման մարմիններ ունեին, խորհուրդներ ունեին։ Ստեղ կա մի հատ որոշում կայացնող և մի հատ WhatsApp հավելված։ Էդգար Ղազարյանը կասկած չունի, հարկային օրենսգրքի նոր փոփոխություններն էլ հայ գնա Հայաստանից արարից են։ Իսկ ո՞ն շահերից են բխում այս իշխանությունների օրոք կայացված որոշումները։ Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Եվս մեկ ընթերցում եւ օրենք կդառնան առաջարկվող փոփոխությունները։ Լավ։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահի համար ծիծաղելի են ընդդիմադիրների դժգոհությունները։
Արփիս Քեսյան, Հենրիկ Համազասպյան, Նորայր Հակոբյան, Հայլուր